Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հեռանագետ Ահարոն Վարդանյանին։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Վարդանյան, մենք գիտենք, որ տևական ժամանակ է, ինչ Գորիս Կապան ճանապարհ հատվածի Որոտանի հատվածում տեղակայված ադրբեջանական ոստիկանական հենակետը լուրջ խնդիրների առաջ է կանգնացրել ոչ միայն Հայաստանին, այլ նաև Իրանական կողմին, եւ այդ առումով մենք ունենք արդեն իսկ որոշակի այսպես փոխհրաձգություններ, թեև հայկական կողմը 3 Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան ասուլիսում նշեց, որ Հայաստանը երբեք չի մտնի Իրանական կողմի դեմ դավադրության որևէ սցենարում, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ խնդիրը շարունակում է մնալ եւ խնդիրը օրորի կարծես թե լարվում է։ Այսօր էլ մեկնարկել է Իրան Հայաստան ԱԳՆ նախարարների հանդիպումը, հա, ինչ ակնկալել այս հանդիպումից եւ առհասարակ ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը։ Տեսեք, բանն այն է, որ այս ամբողջը, այսպես եմ միշտ հարցերի փունջ էր, եւ Իրան-Ադրբեջանային լարվածությունը ոչ թե սկսվել է այդ ճանապարհի փակումով, այլ կարելի ասել մի փոքր ավելի վաղ։ Եվ այս սակայն ավելի եսպես սրվել, թե ճանապարհը ավելի վաղ, բայց այստեղ խնդիրն այն է, որ այդ ճանապարհի փակմանը զուգահեռ կամ դրանից որոշակի ագին ժամանակ առաջ Թուրքիայի նախագահ Ադրբեջանում հայտարարություններ կատարեց, այսինքն այն ժամանակ էր դա, երբ Ադրբեջանը տոնում էր իր այսպես կոչված հաղթանակը եւ Էրդողանը Իրանի նկատմամբ տարածքային ամբողջականության, տարածքային ամբողջականությանը վերաբերող հայտարարություններ արեց ակնհայտորեն, երբ նշեց, որ Արազից այն կողմ գտնվող խողերը, այսպես այդ բանաստեղծությունը հայտնի պատկանում են Թուրքիային եւ այլն։ Եվ իհարկե դա հարթվեց, դրանից հետո սկսեցին տարբեր տեսակի այսպես խնդիրների կարգավորում եւ այլն, եւ կրկին այս ամենը ակտիվացավ այն ժամանակ, երբ թվացյալ, այսինքն առերևույթ փակվեց այս ճանապարհը եւ ոտնահարվեցին իրանական շահերը, բայց սա միայն երևացող հատվածն է եւ ըստ իս այստեղ խնդիրը կամ այս ամբողջ հարաբերությունների լարվածությունը գալիս է ոչ թե այն ճանապարհը փակելուց եւ իրանցի վարորդներին ձերբակալելուց, այլ ավելի խորքային բնույթ է կրում եւ ինչի մասին բնականաբար մենք կարող ենք դեղյակել չլինել կամ կարող են դրանք չլուսաբանվել, բայց ամեն դեպքում դատելով իրանական այսպես տիրույթում սպրտվող տեղեկատվությունից որոշակիորեն, ապա Իրանը ունեցել է կամ ունի որոշակի տեղեկատվություն, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ-ինչ բաներ են պլանավորել եւ ցանկանում են զենքի ուժով հասնել այն բանին, որ միջանցք կբացվի կամ ինչ որ Սյունիքի մարզի նկատմամբ հարձակումներ կատարեն, որովհետեւ իրանական տարբեր տեսակի պաշտոնյաների մեկնաբանություններում, փորձագետների մեկնաբանություններում, լրատվական դաշտում տիրող այս խոսքերից կամ ընդհանրապես այդ կարծիքներից հասկանալի է դառնում, որ կա այդպիսի մտավախություն, որովհետև միշտ շեշտվում է, որ եթե Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ որ ոտնձգություն կատարեն Սյունիքի մարզի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը սպառնացող որևէ քայլ ձեռնարկեն, ապա Իրանը միջոցներ կձեռնարկի եւ կմիջամտի եւ կպաշտպանի տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետության։ Սա իհարկե ինձ որպես հայաստանի քաղաքացու այսպես ցավ է պատճառում, որովհետև որևէ երրորդ պետություն, ինի դա Իրանը, Ռուսաստանի Դաշնությունը, Միացյալ Նահանգները, թե այլ պետություն ցանկանում է պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, բայց միևնույն ժամանակ սա նաև հնարավորություն է մեր համար եւ մենք պետք է որ օգտվենք այս հնարավորությունից, որովհետեւ այստեղ մեր եւ Իրանի Իսլամական Հանրապետության շահերը համընկնում են։ Եվ հիմա արտաքին գործերի նախարարների այցը շատ այսպես տեղին է, ըստ իս այս ժամանակահատվածում, երբ նման լարված հարաբերությունները Իրան, Ադրբեջան, Թուրքիա այս երակում, բավական բարդ է իրավիճակը, եւ այս տիպի փոխայցելությունները կարող են հնարավորություններ լինել հարաբերությունները հայ-իրանական մի քանի անգամ այսպես բարձրացնել կամ տարբեր տեսակի առաջարկություններ եւ այլն։ Հաշվի առնենք նաեւ մեկ այլ հանգամանք, որ իրանական դաշտում տարածվել է այդպիսի տեղեկատվություն, որ
Հայաստանում է գտնվում կամ ժամանել է արդեն կամ ժամանելու է ճանապարհաշինության եւ քաղաքաշինության փոխնախարարը, փոխնախարարի գլխավորած Իրանի Իսլամական Հանրապետության ճանապարհաշինության եւ քաղաքաշինության փոխնախարարի գլխավորած պատվիրակությունը բավական լայնածավալ, ինչը, այսինքն մեծականակ նկատի ունեմ, սա նաեւ ցույց է տալիս, թե Իրանը ինչ, այսպես ասեմ, նպատակներ ունի։ Տեսեք, արտաքին գործերի նախարարը մեր այցելելը Երևույթին դա կապված այդ նոր այլընտրանքային ճանապարհի հետ։ Այդ տեսեք, ոչ այդքան այլընտրանքային ճանապարհի, այլ ընդհանրապես Սյունիքի մարզում եւ Հայաստանի Հանրապետությունում ենթակառուցվածքների բարելավման հետ։ Իրանի Իսլամական Հանրապետության նպատակը այս չագերտավոր այդ Սյունիքի միջանցք, Մեղրի միջանցք, չգիտեմ, Զանգեզուրի միջանցք, ինչպես ուզում եք կոչեք այդ միջանցքը, դրա չեղարկումն է։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունը դա չեղարկելու համար առաջարկում է սեփական ծրագրերը։ Սեփական ծրագրերից մեկն էլ հյուսիս հարավ կամ Պարսի ծոցը Սև ծովին կապող միջանցքի գործարկումն է։ Պարսի ծոցը Սև ծովի ծոցին, Սև ծովին կապելու գործարկմանը խանգարում են մի քանի, այսպես, մի քանի արգելքներ կան։ Դրանցից մեկը Սկոլից կապան ճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածն է, որը ադրբեջանցիների կողմից զավթվել է ապօրինաբար։ Հիմա Սյունիքի մարզում մինչև այս նոր Իրանի Իսլամական Հանրապետությունում նոր կառավարության ձևավորումը Մուհամմադ Ջավադ Զարիֆը առաջարկում էր, որպեսզի իրանցի ներդրողները, իրանական ներդրողները գան եւ Սյունիքի մարզում ներդրումներ կատարեն։ Նշում էր Հայաստանի Հանրապետությունը եւ հատկապես Սյունիքի մարզում։ Եվ հիմա Հայաստանի այցելել նման պատվիրակություն կամ այցելում է, չգիտեմ հստակ այցելել է թե դեռ չէ, բայց Իրանում տարածվել է տեղեկատվությունը, նման պատվիրակությունը այցելում եւ կամ պատվիրակությունն էլ դնենք մի կողմ, կա նման պատրաստակամություն, այսինքն փորձում են այս հարցը իրանցիները կարգավորել եւ փորձում են նրանք առաջարկել իրենց ներդրողներին, իրենց ֆինանսական միջոցներով եւ այլն կառուցել համապատասխան ենթակառուցված, որպեսզի իրագործվի այդ ամենը, եւ սա մեր համար կարծում եմ շատ լուրջ հնարավորություն է։ Պարոն Վարդանյան, տեսեք, Իրանը միանգամից փորձեց, այսպես ասած, ատամներ ցույց տալ եւ Իրան-Ադրբեջան սահմանին Խայբարի նվաճողները զորավարժությունները սկսեց, որից առաջ Իրանից համակային զորքերի հրամանատարը հայտարարեց, որ Իրանի համար շարունակում է այդ միջանցքը մնալ կարմիր կից։ Դրան զուգահեռ, դրան այսպես որպես պատասխան Ադրբեջանը հայտարարեց, որ հոկտեմբերի 7-ից 8-ը Ադրբեջան-Թուրքիա զորավարժություններ են սկսելու Նախիջևանի սահմանում։ Այսինքն սա ինչով կարող է հղի լինել այս իրավիճակը, հաշվի առնելով, որ Իրանը շարունակում է մնալ այն դիրքորոշմանը, որ Իրանի համար այդ սահմանը կարմիր գիծ է, որից այն կողմ ընդհուպ պատրաստ են ռազմական գործողություններից։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, վերլուծելով իրողությունները, արդյոք մենք կարող ենք ականատես լինել արդեն Իրան-Ադրբեջան ռազմական գործողությունների վերսկսմանը։ Թե Ադրբեջանում եւ թե Թուրքիայում կարծում եմ այս օրերի ընթացքում շատ լավ հասկացել են, որ Իրանը չի կատակում եւ հավական լուրջ է դրամադրված, երբ հայտարարում են, որ այլ կարմիր գիծ է եւ տարածաշրջանում զորքերի պետությունների սահմանների փոփոխությունը իր կարմիր գիծն է, չպետք է նման բան լինի եւ նա թույլ չի տալու։ Կարծում եմ հասկացել են, որ այս ամենը բավական լուրջ է, հակառակ դեպքում այդքան զորք Իրանը չէր կուտակի սահմանին եւ շատ թե պրակտիկորեն ասենք այդքան ծախս չէր կատարի եւ նման տիպի հսկայական զորավարժություններ կատարել։ Ինչ վերաբերում է թուրք-ադրբեջանական զորավարժությանը, սա կարող է եվս մեկ անգամ ցուցիչ լինել նրան, որ այս պետությունները չեն ուզում խաղաղություն տարածաշրջանում։ Սա հստակ սադրիչ քայլ է, որովհետև տեսեք, երբ Սամալից այս կողմ գտնվում է իրանական հսկայական զորախումբ, մեծ քանակությամբ զինվորականներ, տարբեր տեսակի զինտեխնիկա, ապա հենց այդ նույն ժամանակաշրջանում հաջորդ Սամալից այն կողմ, այսինքն Արաքսկետից այս կողմ եւ այն կողմ, հյուսիս եւ հարավ, Արաքսկետից հյուսիսել թուրք-ադրբեջանական զորավարությունները տեղի ունենում, դա հղի է վտանգով եւ մեծ է, որ թեկուզ, այսպես ասենք, ոչ դիտավորյալ, բայց կարող են զորավարությունների ընթացքում մեկը մյուսին վնասել եւ դա կարող է բերել անմիջական բախման։ Բայց չեմ կարծում, թե ադրբեջանական հանրապետությունը կարողանա
պատերազմել Իրանի դեմ եւ նա հասկանում է ինչ է դա նշանակում եւ Իրանն էլ Իրանի հիմնական նպատակն էլ պարզ է որ ադրբեջանական հանրապետությունը չէ, նրանք Թուրքիայի դեմ են այս ամենը կատարում մեծ մասամբ, չնայած որ նրանք նաեւ այլ նպատակներ ունեն, այս զորավարժությունների ընթացքում հայտարարվում է նաեւ որ այսպես հիմնական երկու թիրախ է Ադրբեջանում խոցվում, մեկը ընդհանրապես Ադրբեջանը դիտարկում են որպես Իրանի ինստիտուցիոնալ հանրապետության մաս, նույնիսկ տարբեր գրառումներում Ալիևին ներկայացնում են որպես Բաքվի նահանգապետ, հենց այդպես էլ գրում են, մյուսը հստակորեն այսպես նպատակը դեպի Ալիևն է եւ փորձում են տարբեր տեսակի տեղեկություններով եւ տարբեր տեսակի հարցակումներով Ալիևին չեզոքացնելով փոխել կամ թույլատրել նրա դիրքերը այնքան, որ նա Ադրբեջանում չունենա այդպես մեծ իշխանություն եւ այլն, այսինքն նրանց նպատակը նաեւ իշխանություն փոխելն է Ադրբեջանում եւ բերել սեփական այսպես իրանամետ իշխանությունը եւ իզուր չէ որ հենց վերջերս տարածվեցին նաեւ այսպես Հուսեյնիների կրոնական այդ խմբավորման դրոշները, նրանց հայտարարությունները, որը հիշեցնում է Հիզբալլահին եւ Իրանական Իսլամական Հեղափոխության Պահապանների Կորպուսի դրոշը, բավական նման են այս ամենը, եւ սա հստակ ցույցի չէ որ Իրանը աշխատել է նաեւ այս ուղությամբ։ Իրանը աշխատում է նաեւ Ադրբեջանի տեղաբնիկների ուղությամբ, այս զորավարությունների զուգահեռ Թալիշներն են տարբեր տեսակի հայտարարություններ կատարել, դիտարկելով Իրանը որպես մայր հայրենիք, նրանց միանալու կոչեր եւ այլն, եւ այստեղ պարզ է, որ եթե այսինքն Ալիևի համար պետքա պարզ լինի, որ եթե շարունակի նման կերպ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ քաղաքականություն վարել, ապա շատ բարդ կլինի իր համար եւ բավական դժվար է արդեն տարբեր տեսակ այդպես։ Այսինքն պատերազմական արկածախնդրության այնուամենայնիվ Ադրբեջանը չի հասցնի իրավիճակը, որպիսի դե ես կարծում եմ, որ չի պետք է հասցնի, որտեղ խելամիտ չի լինի Իրանի Իսլամական Հանրապետությանն պատերազմ սկսելը, հասկանալով որ դա կլինի վերջը։ Բայց թե մյուս կողմից ինչ երաշխիքներ կարող են տալ Ադրբեջանի նրա հովանավորները միջազգային, Թուրքիան եւ այլն։ Այստեղ Հայաստանի դերակատարումը այս իրավիճակը։ Հայաստանի դերակատարումը շատ պարզ է այստեղ, եթե քո բարեկամ երկիրը զորավարություններ է կատարում, որոնք դեմ են կամ որոնք ուղված են քո թշնամի երկրներին, ապա բնականաբար գոնե հայտարարությունների մակարդակով կամ տարբեր տեսակ կամ տարբեր տիպի ինչ-որ քայլերով կարելի է դեկուզ օժանդակություն ցույց տալ եւ այլն։ Այս պահին տեսնում եք այդ օժանդակությունը, պարոն։ Դե տեսեք, հենց այս վերջի փոխայցելությունները միտված են դրան, նաեւ եղան հանդիպումներ վերպաշտպանության նախարարի եւ դեսպանի, Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հետ, եւ սա էլ, այսինքն պարտադիր չի խոսքերով լինի, սա էլ ինչ-որ ցույցի չէ։ Այսինքն պետք է օգտվել այս առիթից եւ կարծում եմ այս քայլերը միտված են դրան։ Տեսեք, պարոն Վարդանյան, թեև Նիկոլ Փաշինյանը երեք ասաց, որ Հայաստանը երբևէ չի խառնվի այսպես Իրանի դեմ որևէ դավադրություններում, սակայն մենք հակառակ կողմում տեսնում ենք, որ նույն Նիկոլ Փաշինյանը նշում է, որ կողմը համանացմանը եւ համանացմանը եւ այդ հատվածը կարծես թե հայկական կողմը հաշտվել է, որ այդ 21 կիլոմետրանոց հատվածը այլևս ադրբեջանական տարածք է։ Ստեղծված իրավիճակում հայ-իրանական հարաբերությունների ինչ խորապատկերի ենք ականատես լինում։ Տեսեք, ի վերջո դες համար հայկական կողմի դիրքորոշումը։ Ինձ համար, այսպես ասեմ, այդ տարածքը միշտ հայկական է, այդ 21 կիլոմետրը եւ դրանից էլ անդին եւ այստին հայկական է եւ այդպես էլ, այդպես եղել եւ այդպես էլ լինելու է եւ բացարձակ չի դարձնում, թե ինչպես են կարծում մնացածը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը շատ հստակորեն ցույց տվեց, որ ցույց է տալիս, որ իր համար կարեւոր է նշում է, որ երկրի պետական սահմանների անձեռնմխելիությունը եւ դրանց անխախտելիությունը։ Իսկ մեր պետական սահմանները հստակ գծված են, թեկուզ այդ հատվածում կա, եւ կարծում եմ պետք է նաեւ հաշվի առնել այս հանգամանքը եւ ի վերջո կարելի է օգտագործել հնարավորություն այդ հատվածից ադրբեջանական զինուժը դուրս շպրտելու համար։ Բայց մենք տեսնում ենք, որ երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը ասում է, կարծես թե հաշտվել է այդ իրողության հետ, պարոն Վարդանյան, դա նկատի ունի։ Դա դեռ կարելի է իրենցից պարզապես մեկնաբանություն վերցնել, ես չեմ կարծում թե։ Ուզում եմ հասկանալ, որպես իրանագետ ձեր վերլուծությունը, այդտեղում հայկական կողմի դիրքորոշումը, որպես իրանագետ պարզ է, այսինքն այստեղ իրանագետ պարզը ձեզ համար հայկական կողմի դիրքորոշումը լինելու խնդիր չկա։ Հայ-իրանական հարաբերությունները պետք է հայ-իրանական հարաբերությունները չկապել այդ սահմանի այդ մի հատվածի հետ, այստեղ իրանագետ լինելու կարիք չկա, որ հասկանալ, որ այդ հատվածը հայկական է եւ հայկական էլ մնալու է։
Դա մենք գիտենք, դուք գիտեք, մի շարք։ Կարծում եմ դա Հայաստանում շատերը գիտեն եւ շատերն են այդպես ընկալում։ Բայց պաշտոնական տեղեկատվությունները Պաշտոնական արտակալը պաշտոնաներից հարցը ճշտել թե ինչպես են նրանք պատրաստում այդ հարցը կարգավորել։ Իրանի բարակայումը մենք տեսնում ենք Իրանի արձագանքը, Իրանը շատ հստակ նշում է, որ իր համար տարածքային ամբողջականությունը կարևոր է։ Եվ այստեղ տարածքային ամբողջականություն ասելով ես ինքս էլ հասկանում եմ, որ նկատի ունեն նաև հենց այդ հատվածի ներառում Հայաստանի Հանրապետության մեջ։ Դա այդպես էլ է, այսինքն այստեղ չպետք է այլ հարց լինի։ Եվ բացի դրանից Իրանի համար կարևոր են իր բեռների անվտանգ տեղափոխումը դեպի Ռուսաստանի Դաշնություն եւ այլն, եւ պետք է նաեւ ապահովի այս խնդիրը, որովհետեւ Իրանը մեր համար չափազանց կարևոր պետություն է, ինչպես եւ մենք ենք Իրանի համար կարևոր պետություն, որտեղ ապահովում է իրանական բեռների հոսքը դեպի հյուսիս։ Իրանը ուներ նաեւ այլ ճանապարհ ադրբեջանական հանրապետությունը, բայց հիմա հարաբերությունները այնպես է ադրբեջանական հանրապետության հետ, որ կարելի է նաեւ այդ ճանապարհով գնացող բեռները տեղափոխել մեր երկրիներս, մեր երկրով, բայց դրա համար պետք է կառուցել վերոնշյալ հատվածը կամ լուծել այդ խնդիրը ընդհանրապես եւ նոր շարժվել դեպի առաջ։ Պարոն Վարդանյան, դուք նշեցիք, որ այնուամենայնիվ կարծում եք, որ Ադրբեջանը չի գնա պատերազմական գործողությունների, որովհետեւ իր կողմիտ խելամիտ չի լինի, բայց մենք մոռանում ենք, որ Ադրբեջանին շատ լավ աջակցում է, օժանդակում է իր մեծ եղբայրը Թուրքիան, եւ եթե Թուրքիան այսպես հրահրի, ինչպես մենք տեսանք Արցախյան պատերազմի ընթացքում, հա, որ Թուրքիայի հրահրման միջոցով տեղի ունեցավ այնինչ ունեցանք, այս իրավիճակում ինչ սցենար եք կարող։ Ես ասացի խոսքից մեջ, որ Ադրբեջանը միգուցե հաշվի առնել նաև կամ Ադրբեջանի հովանավորները, մասնավորապես Թուրքիան եւ այլն, նայած ինչ են նրան խոսք տվել եւ ինչ տիպի խոսքեր են, ինչ տիպի ելաշխիքներ են տվել, միգուցե գնա այդպիսի արկածախնդրության, բայց պետք է հաշվի առնել նաև կամ պարզապես ընդդարձել Իրանի Իսլամական Հանրապետության հակառակ առաջնորդի խոսքերը, երբ նա նշեց, որ այն պետությունը, որն իր անվտանգությունը կամ իր անվտանգության ապահովումը դնում է այդ պետությունների վրա, մի օր ապտակ է ստանում, հասկանում է, թե դա ինչ է նշանակում։ Եվ այստեղ կարծում եմ Ադրբեջանական Հանրապետությունը շատ լավ պետք է հասկանա, որ եթե հույսը միայն դնում է Թուրքիայի վրա եւ ինչ որ գնում է նման տիպի բախման Իրանի հետ, ապա կարող են Իրանը եւ Թուրքիան պայմանավորվել տարբեր հարցերում եւ Ադրբեջանը մնա ձեռնունն այն։ Այսինքն միայնակ կամ ոչ միայնակ, բայց ամեն դեպքում առանց Թուրքիայի Իրանի Իսլամական Հանրապետության դեմ, եւ սա հասկանում եք ինչ է նշանակում։ Եվ բացի այդ, Թուրքիան էլ այնպես չէ, որ պատրաստ է ներկայումս Իրանի Իսլամական Հանրապետության դեմ բախման։ Այս երկու պետությունները իրար հետ ունեն բազմաթիվ այսպես տեղեր շահերի բախում եւ շահերի համընկնում։ Եվ մեկը չի, մեն Ադրբեջանական Հանրապետությունը չի, մեն Կովկասը չի, նրանք ամեն տեղը տարբեր տեղերում այսպես կան եւ այդ հարաբերությունները արկա են, եւ շատ բարդ է պատերազմ սկսել այսպիսի պայմաններում, որովհետեւ երկուսն էլ բավական հզոր պետություններ են, երկուսն էլ ունեն մեծ ներուժ, բացի այդ երկուսն էլ տարբեր տեղերում իրար հետ տարբեր հարցերի քննարկումներում ներկա են։ Համփոփելով մեր զրույցը, արկա իրավիճակը հաշվի առնելով, ի՞նչ հանգուցալուծում ենք տեսնում։ Հանգուցալուծումը կարծում եմ կլինի հետևյալը, որ կարող է լինել Իրանի Իսլամական Հանրապետությունը հստակ ցույց տվեց իր կարծիքը, իր տեսակետը, եւ սա հստակ ուժի ցուցադրում է եւ հստակ հայտարարել են, որ եթե Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ որևէ ոտնձգություն ունի, նրանք այսպես ձեռնային չեն մնա եւ կսկսեն լուրջ զբաղվել այդ խնդրով, մասնավորապես Սյունիքի մարզի վերաբերյալ, եւ սա կարծում եմ հստակ ուղերձ է ադրբեջանա-թուրքական կողմին, որպեսզի նրանք հաշվի առնեն այս ամենը, ինչեւ ինչ որ գործողությունները ձեռնարկելը, եւ ամեն ինչ կերևա նաեւ թուրք-ադրբեջանական զորավարությունների ընթացքում եւ դրանից հետո, եւ ինչպես նաեւ այս որոշակյորեն այս ընթացքում քաղաքական այս փոխայցելությունների հետո։ Ներկայումս իրավիճակը մնում է դեռևս կարծում եմ այդպես լարված, եւ զորավարությունները շարունակում են վաղնել, սկսվում է մյուս զորավարությունները, կարծում եմ այս ընթացքում Իրանը իր զորքերը հետ չի քաշի, եւ ընդհանրապես Իրանը նշում է, որ այդ զորքերը հետ չեն քաշվելու, իհարկե մեծ մասը այնտեղ մնալու են եւ շարունակվում են իրենց վերահսկողությունը սահմանի այդ հատվածով։ Շատ շնորհակալ եմ ձեզ այն պարոն Վարդանյան, հետաքրքիր բովանդակալից զրույցի համար, եթե ունեք ավելացնելու ինչ-որ։ Շնորհակալ եմ հրավերի համար։